Անկեղծ ասած, եթե Բագրատ Սրբազանի հետ կապված հարց հնչել է, իմ ուշադրությունից վրիպել է։ Ես որքան հասկացա, պարզապես Բագրատ Սրբազանի անվան հիշատակություն եղավ, բայց իր հետ կապված հարց չի եղել։ Ինչ վերաբերում է հարցին, ուրեմն սկզբից եւ հետ ասեմ, այն դիրքորոշումները, այն մոտեցումները, որ ունեցել է Բագրատ Սրբազանը, այդ դիրքորոշումները նաև արտացոլված են եղել Գերագույն Հոգևոր Խորհրդի հայտարարություններում։ Խնդիրը պետք է փնտրել բոլորովին այլտեղ։ Ինչ որ մի պահից սկսած Բագրատ Սրբազանը ներգրավեց այնպիսի պրոցեսի մեջ, որը ենթադրում էր քաղաքական գործիքակազմերի օգտագործում, եկեղեցին ինստիտուցիոնալ առումով քաղաքական գործիքակազմեր չի կիրառում, իշխանության հասնելու որևէ ձգտում, որևէ առաջնահերթություն չունի։ Եվ եթե հետևել եք մեր հայտարարություններին, մենք այդ հայտարարությունների մեջ արձանագրել ենք, որ հաշվի առնելով, որ քաղաքական գործունեությունը, տվյալ դեպքում քաղաքական իշխանություն դառնալու ցանկությունը անհամատեղելի է ոգևոր ծառայության հետ, այդ իսկ պատճառով ընթացք է տրվել Բագրատ Սրբազանի խնդրանքին առժամապես դադարեցնելու, կասեցնելու իր հոգևոր ծառայությունը։ Այսինքն, այդ պահից սկսված Բագրատ Սրբազանը գործել է իր հոգևոր ծառայության կասեցման պայմաններում։ Անի ջան, հիմա դուք ուզում եք ինձնից շատ որոշակի պատասխան, բայց իրավիճակը ոչ ստանդարտների ոլորտից։ Մենք ընդհանուր առմամբ այդպիսի իրավիճակ չենք ունեցել, երբ հոգևորականը տարբեր հուսահատությունների միամուր ցանկությամբ առաջադրված լինի վարչապետի թեկնածու։ Ես ինքս էլ խոսել եմ Բագրատ Սրբազանի հետ և համոզված եմ, դա իր լավագույն երազների ոլորտից չէր վարչապետի թեկնածու դառնալ։ Ստեղծվել է իրավիճակ, երբ ինքը հարկադրված է եղել ընդունելու այդ առաջարկը, որովհետև համախմբումը գոյացել էր իր անձի շուրջ։ Այս իրավիճակում մեր կողմից առաջադրված գտնված միակ լուծումը այն էր, որ պետք է առժամապես կասեցվեր, սառեցվեր իր հոգևոր ծառայությունը, որպեսզի հնարավորություն ունենա շարունակել։ Իսկ ընտրությունը իրենն է։ Բնականաբար, եթե հոգևոր ծառայությունը կասեցվում է արժանապես, այս որոշման մեջ արդեն արտացոլված է նաև եկեղեցու որպես ինստիտուտի ամբողջական կեցվածքը։ Կարծում եմ, այստեղ միանշանակ որոշակի է։